չի կարող ինքնին մարդը։ Դի մադրիդ շարժում հայտարարել են նոր հանրապետի մասին, ինչպես եք դրան վերաբերվում ու ինչպես նաև կառավարությունից առայժմ չեն արձագանքել Նիկոլ Փաշինյանի հետ զրույցի ժամանակ Լուկաշենկոն այդ այսպես ասած սուր խոսքերին ինչպես կմեկնաբանեք։ Նախ ինչ վերաբերում է անդիմությանը, որովհետև ձեզով չեմ ուզում մեկնաբանեմ, որովհետև ես իմ մոտ տպավորությունն է, որ իրենք տենց մի հատ լոզունգ կարուսեր են հնչող ներողություն եմ խնդրում դրա համար, որ ասում են «Նիկագդա նի աստանավլիվեսը, պազորսը դա կանցա»։ Իմ մոտ տպավորությունն է, որ իրենք այդ լոզունգով են առաջ գնում, եւ ցավում եմ օրինակ, որ Իշխան Սաղաթելյանը չի հասկանում, որ այդ դերը ինքնասպանության, քաղաքական ինքնասպանության դերը տենց իրեն են վստահել։ Ես ուղղակի ապշում եմ, որ կարելի է չհասկանալ, որ իրեն ուղղակի դրդում են քաղաքական ոչնչացման, որովհետև ասենք չի կարելի, մենք ընդդիմություն ենք եղել, մենք գիտենք հանրահավաք անելը ինչ է եւ ինչի համար, երբ պետք է դու կանգ առնես, երբ պետք է չշարունակես։ Ինչ նշել էիք, որ ոչնչացվել են։ Դե բախի եք հարցնում իրանց մասին, ինչ խոսամ, հիմա մարդիկ գալիս են ազգային ժողով, այն դեպքում չեն գալիս հայաստանյան սամանդրական դատարանի դատավորի ընտրության, չեն գալիս տարբեր օրենքների ընտրության ժամանակ, գալիս են այն ժամանակ, երբ որ Զատուլինի այդ հարցը բարձանում եւ գալիս են Զատուլին պաշտպանելու համար։ Հիմա իրենք Հայաստանի Հանրապետության պատգամավորներ են, չեն գալի նիստի այնքան ժամանակ, միչեվ Զատուլինի թեմայալում վեր են կանում, գալիս են, որ Զատուլինին պաշտպանեն։